Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ ալիքի բարեկամը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք Join կոճակը ցանոթանալու համար մեր առաջարկած 4 փաթեթներին, կամ ալիքին շնորհակալություն հայտնելու համար կարող եք սեղմել Thanks կոճակը։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Elevated Living Realty անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքի ձեր տան դուռը։ Elevated Living Realty 34-ամյա Արմենի ամուսնական կյանքը տևեց 12 տարի, բայց վերջինիս պնդմամբ կնոջ ժամանակ առ ժամանակ դավաճանությունները պատճառ դարձան բաժանության։ Այսօր արդեն 3 անչափահաս երեխաների հայրը կորցրել է ոչ միայն ընտանիքն, այլև տունը։ Արմենի միակ կացարանը դարձել է եղբոր տնակը։ Քերուս աղջիկները առանց մեզ զգուշացնելու հանել են մորս ու աղբուրս տնից դուրս։ Արմենի կնոջից բաժանվելու պատճառների, առողջական խնդիրների, անտուն մնալու եւ ներկայիս պահանջների մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Սարդարյանների թրիլլերը կիսաբաց լուսամուտներից ներս։ 34-ամյա Արմեն անկողնուց վեր է կացել ու այսօր իր ուժերով հասել մեր տաղավար խոսելու համար այն ամենի մասին, ինչ տեղի ունի։ Արմեն, որքան ժամանակ է, որ ձեր կինը վերջնականապես հեռացել է։ Մոտ համարա տարի ու կես է։ Ահա։ Տեսանյութից պարզ էր դառնում, որ նա անընդհատ գնացել եկել է։ Ուր էր գնում։ Պարոն Մուրադյան, ուղակի հրաշ խնդրում եմ։ Ահա, հրաշ ջան, միշտ ասենք հարմար է ձեզ նստել այդպես։ Չէ, հարմար, ուղղակի վիզիտ չեմ կարում ասենք անեմ։ Միշտ ես առաջ կգամ։ Ամուսնացել ենք Կալինինոտ, ինքը Կալինոյց է այլ է։ Ահա։ Ընդե մնացել ենք համարը, մի առաջ երեք են որ ծնվելա, աշխատել են, բան, հետո քշերցել է Facebook-ների մեջ, հենց հեռախոսը կոդ էր գցեմ, բան, ես էլ հետեմ դաշտ առավոտը իր գունը գալիս եմ։ Բայց դե լավ չէ, այդքան աշտարակ ձեր մոտ մնանք, այն վաղ ողորմածիկ տատս սաղար։ Տատս էլ չէր թողում, մի անգամ եկան, ասեց բաժանվի թող այդ ասի, իմ կնիկն երեխա ունեմ, ո՞նց բաժանվի։ Պատճառը ո՞ն էր, որ նա սոցիալական ցանցերում էր ժամանակը անցկացնում, երեխայով չէր զբաղվում, ձեզանով չէր զբաղվում, թե այլ բաներ էր ման գալիս սոցիալական ցանցերում։ Դե ասենք, իր հերումերը իրան բավարշե բրիզնա չեն գալի, իրանք իրեք քուր են էլ, իրեքն էլ նույն կտորն են էլ, մեկը Եղեգնան ձորը ամուսնացել, մեկը Էշմիածինի ճմիշը որ գյուղնա, հիմա ինքն էլ է իր հետ մնում, այն էլ։ Ինչ կտոր են եղել մեկը մյուսին։ Ասենք այդ մարդիկ լավ բանի չեն ուզում, որ ասենք հիմա մեր տունը մի քիչ վատն այլ է, ռեմոնտ առաջ չէլ է, սիմիշ չէլ է, աշխատել ենք, ապրել ենք։ Ձեր կինը ձեզանից հեռանում էր ուրիշի մոտ, թե հեռանում էր… Ուրիշի մոտ, հրաշյան։ Ովքեր էին այդ ուրիշները, մեկն էր, թե մի քանիսն էին։ Ես եկա աշխատանքից, եկել ենք արդեն աշտարակ, այդ տունն էինք մնում, ես 34 տարի ես էլ ծնվել մեծացի աշտարակ, եկել ենք այդ տունը, երկրորդ տարակը մնում ենք, ես ընդենց էր, որ ասենք տունը այդ գործտեղը մոտիկ էր, եկել էի բերելիվ տունը, բալկոնը ավլում էր, այդ րոպեին զանգա գալի, ես էլ հաց էի ուտում, որ եթե գործի, զանգա գալի, անջատում է դնում ականջին, մտամ խոսում է, դե ես տունն եմ արդեն տեսել, այլ բան չանեմ, այդ րոպեին ականջին խոսալու վախտը էլի զանգ եկավ, ասի հետո էր, որ դու չես խոսում, ասմես խոսում եմ, հանգերույս ասմա, երզնկայից ասմա, պտետան գիլա շարելու, դրամարա զանգը, ման ասի հետո հեռախոսը, դա արդեն կասկած էր գցեի մեջ, հրաժան, այդ երրորդ անգամ էր արդեն, հեռախոսը չտվեց, հեռախոսը վեկալով ու փախավիճով դուսը հայաթը, հարևանի տուն, հետևից գնաց ասում է մամութալը, բեր հեռախոսը, ու հեռախոսը չի տալ հրաժան, կռիվ զանգի… Գիտեիք ովքեր էին այն տղամարդիկում հետ ձեզ… Ես առաջուր չէի իմանում… Հետո եք իմացել… Հետո ես իմացա, որ… Ովքեր են եղել… Մյա մեր մոտի բյուրականից էր, ահա, ինքը սայթով դեն ծանոթացել էին իրար այդ Facebook-ով բան, հետո էլ իրանց տուն չունեն, վարձով են մնում բյուրական, եկել էին աշտարակ էին մնում, մերն էլ հացի փորն էր աշխատում աշտարակ, ռազմիկ ասադրան էր անունը, տենց ու ես հետո դրանից հետո ասի լավ, եթե հեռախոսը չես տալի, ես հարց ուրիշ ձև, զանգել եմ մորը, ասում եմ, այսինքն եթե պետք է նորից կռիվ դավի լինի, սենց բանելի, արդեն երկրորդ երեխան ունենք, չէ կներեք, երրորդն է արդեն, ուջունը նոր ծնվել է,
Դու գիտեիք դավաճանությունների մասին, նրան ընդունում էիք, թե դավաճանությունները իմացել եք վերջնական բաժանումից հետո։ Ես Հրաշ ջան, ասի, եթե դու խոսքին չես դավաճանում, պրոստը որ հերախոսը չես տալի, որ ասենք, կամ եթե դու ինձ չես դավաճանում, հերախոսը խի՞ չես տալի։ Բայց իմ հերախոսնա ես ինչ կուզեմ, տենց էլ կանեմ, ասի լավ։ Ասի ես հետ մեմ գործը, գնացել եմ Հրաշ ջան, բայց գործը չեմ գնացել։ Եկա տեսա պատիտակը նստած մեր լուսամուտի տակը, էլի գրեմ գրվում է։ Յանեմ արդեն Արմենը իմացելա, վсё, ես կոմենկո, մետրոպեին եկա բռնի հերախոսը ու Viber-ով ա բանանը, տենամ նկարը ասի լավ։ Ու Հրաշ ջան, հենց այդ օրը կռիվ Դավի մեջ ես կոմենկոմ, դանակահանս երկու անգամ խփես կողքիսես, տան մեջը։ Ոստիկանները եկան, արդեն իրան սաղ ոստիկանները ճանաչում, ինձ ասում են թող էթա, ինչ ուզում ասի թող էթա, ինչ ուզում անի։ Հետո ասին արի բողոքա քնչականեմ, զանգեց Հրաշ ջան, բա ինչ կլի մի բողոքա, ինչ արեմ, սխալեմ, արե կներես 1000 անգամ, երեխեքին էլ թողելա փախերը։ Հիմա այս առողջական խնդիրները որ նկատելի են, դրա պատճառով են բոլորը։ Չէ, մեքենայի տակ եմ ընկել։ Ես ուտանում եմ։ Մենք փորձել ենք հասկանալ իրավիճակը նաև ձեր կնոջը զրուցելով, որովհետև միակողմանի դատելը այս դեպքում ամենաանշնորհակալ բանը կլինի։ Մենակ է չի, Հրաշ ջան, այնքան պատմելու բան կա։ Հիմա եկեք հերթականությամբ անցնենք ամեն ինչի վրայով։ Լիանա Մարտիրոսյանի հետ մեր զրույցից հատված։ Այդ տունը ես եմ աշխատել պահը, իրան էլ իրա ոչելած մորն էլ։ Մենք սաղոր խմել, լակենք, ես կոմենկո, ինչ աշխատե։ Մայր ինչ։ Անդեմ մեջ չեմ տեսնում ես ընդհանրապես։ Այդ մորը ես եմ պահել։ Ինքս աղոր իր մորը հանում ծեծում էր, ինչ քֆուր ասես իր մորը տալիս է, երկրորդ հարկի բալկոնից իրանց այդ նախկի տունը, որ վերցրել են իրանց ձեռքից։ Հանել էր իր մորը, շպրտում էր ծեծի։ Կրից ծեծ ջարդ հայղե տունը, ես թողել եմ իմ համար, գնացի առանձին ապրել եմ, անցել եմ մի ամիս, երկու ամիս, եկել է բան ամեն ինչ կփոխվի, ես կլինեմ, կլինեմ։ Այդ դավաճանություն է, դիմ ինքը ուղղակի մատի փաթաթան է սարքի, յանի հայելի։ Ամբողջ օրը տենց ոչ եղա, որ լիաննան ծեծ չուտ իրանց ձեռը։ Մայրը, դի կարողար այդ քոսեցը, դի վախը տենց ոչնի բան չի եղ, ինքը ծեծում ջարդում էր, ես էլի շպես ծեծ չի անում, բայց ես վերջի տարիները էլ էլ չի եղ, մի ամիսն էր նորմալ, դրանից հետո իա դեմքը ցույց տվեց սաղել, տենց են ամուսնանալուց առաջ շլավում, ինքին այդ երեխեքին չի պայեք յանքում։ Շացած եղավ տարանքցին ավտոյի տակ։ Փոխադարձ մեղադրանքներ, բնականաբար իմ համար նաև տարօրինակ այն հանգամանքը, որ անգամ դանակահարություն է եղել, չգիտեմ, եւ ոստիկանությունը ասել է, գիտեք, իշքա բողոք չունի։ Դիկինը չասեց, որ դանակահարություն է եղել։ Իհարկե, որովհետեւ իրան ձեր համար ասեց, որ անբարոյականության համար չերկեց, ասես դա մատի պատաթան ասարկել, իբրև թե ի հակակշիռ իր արած, հա, չարիքների այսպես ասած, բայց ամենայն դեպքում միշտ ավելի հետաքրքիր կա, որը Տիկին Լուսինեն մոռացավ, դա երեխաներն են, եւ կա երկրորդ փաստը, որ երեխաները մնացել են պաոն Արմենի մոտ, եւ Տիկին Լուսինեն է դիմել դատարան պահանջել խնան Լիաննան, ներողություն Տիկին Լիաննան, եւ արդյունքում դատարանը որպես հայցի ապահովում շաբաթը կարծես թե 5 օր հոր մոտ է թողել, 2 օր ընդամենը մոր մոտ, այսինքն Տիկինը որ խոսում էր, կարծում եմ ինքն էլ այդքան այսպես ծաղիկ չի եղել, ծանր պայմաններում ծեծու ջարդի մեջ ալկոհոլիկ եւ թմրամոլ ամուսնու այդ համատեղ մարդիկ ունենում են քանի երեխա, 3 տղա։ Եվ մայրն էլ, տղայի մայրը այդ ասում է ոչնչություն է, ոչինչ է ինձ համար, բայց մի քանի վայրկյանց ասում է այդ մորը ես եմ պահել։ Գիտեք ինչ, իրոք իր վրա շատ է վերցրել, հա, այսպես ասեմ։ Հիմա մեր օրերում, չգիտեմ, արդյոք համացանցն է մեղավոր, որ կարող են մարդիկ դրանակով խփեն, բայց լռեն դրա մասին կամ գան ներեղություն խնդրեն, հետո նորից շարունակեն։ Համացանցը ոչինչում մեղավոր չէ, համացանցը ընդամենը ցույց է տալիս այն մարդու էությունը, ինչ մենք ունենք հասարակության շերտերում, որևէ բանի վրա պետք չի գցել, որևէ մեկին պետք չի արդարացնել համացանցի գոյությամբ։ Համացանցը այլ երկրներում էլ կա եւ նորմալ մարդկանց էլ հնարավորություն է տրվում դա օգտագործելու։ Այդ դանակահարության դեպքին եմ ուզում արադառնալ, ո՞նց է եղել։ Հրաշյան, դանակահարությունը եկա Viber-ով հեռախոսը բռնի, ահա, ձմեռ էր, փեչի կողքը նստած է, հեռախոսը բռնի, ինքը կյանքում ոչ երեխա տարելա դպրոց, ինձ ցախ ինչ արել է, իմ մերն արե։ Ես հետո բռնել եմ հեռախոսը, այդ ռոպեին հեռախոսը չի տալի,
Ասում եմ, «Մեջ ինչ կա, այդ հերախոսը կոդ է սկսում, որ մենք չիմանանք հերախոսից մեջ ինչ կա»։ Բա ոչ մի բան չկա։ Ու հրաշան, այդ ռոպեին հերախոսում եմ քաշեմ, դանակը տենց Սերվանդի վրեն դրազեր, այսպես դանակ, քնչականում էլ կա այդ դանակը մինչև հիմա։ Այդ դանակը վեկալով ու կոխեց այստեղ, երկու անգամ։ Դուք ստապ էիք այդ օրը։ Ես ստապ եմ էլ ես գործից եմ եկել, ուղղակի ես արդեն կասկածում եմ իրա վրեն, որ բայց չեք ժխտում, որ Տիկին Լյանան ասում էր պարբերաբար թմրանյութի ազդեցության տակ եք մածեք։ Ես բացի իմը խմելուց ես ոչ թմրանյութ եմ օգտագործել, այդ էլ ասենք աշխատանքից հետո ես միշտ օգտագործել եմ մի բաժակ, երկու բաժակ եկել եմ։ Ալկոհոլ օգտագործում եք, չեք ժխտում։ Օգտագործել եմ, չէ, հրաշան, ես։ Մենք դանակարության մասին նաև կոնկրետ հարցրեցինք Լյաննային, հասկանալու համար, թե ինչպես է նա նկարագրում այդ դեպքը։ Լսեք։ Այդ բանին փեչին չանոտակ չայնիկով ջուր կար լցրած, ինքը տենց կռիվ արեց, այդ չայնիկը վերցրեց, լցրեց իմ վրա, իմ թևերը լրիվ վառվել էր, հարևաններն էլ են տեսել, ոստիկանությունում էլ կարծնակրությունը այդպիսի։ Ես էլ դրանից հետո Սոնայից տուն ագնացել, Սոնային են իրան ասել, որ գնա ոստիկանություն դեմի, թե չէ ինքը տենց բան կյանքում չէր անի։ Իրան սա Սոնային են արել, ինքը գնացել էր տենց ոստիկա, յանի տարել էին բան, հիվանդանոց, ընդե վիրակապ էին դրել այս կոմենկով, այնտեղից էլ ոստիկանություն են կանչի, ինքն ա գնացել, ինքը մինչև վերջել իմ վրեն բողոք ուներ, որ ես իրան դանակով խփել եմ։ Շատ թող բան ա եղել իրա վրեն, մեն ուղղակի մի փոքր վնասել եմ իրան դանակով, թե չէ խոր ոչ մի բան չի եղել իրա վրեն, թե բնական ա, որ չէի գիտակցում, որովհետև մաքուր առանց վիճակով ինչ կգիտակցես, ինչ ես անում։ Ես ոստիկանությունում էլ եմ ասել, որ ես եմ արել, բանում էլ դատախարությունում էլ ասեց խփել ես, ասի դաժե այնտեղ ասեցին, ում էլ տենց անես, էդի բնականա, որ օտենց պտելնես։ Հա, ապրել եմ իր հետ մի տարի, տարուց ավել է հաստատեղը, երկու տարի կարողա չի հասել, ու էլի նորից խմել էր, կռիվ ջարդ սարքել դրանից հետո։ Խմելն ես մաֆզա ֆիլմից եք ու ամուսիններով այնքան նման եք իրար, չգիտեմ ձեզանից որ մեկն ավելի մտանալու։ Չէ, կներեք մի հատ բան արցնեմ, խմելը այդտեղ արդեն բան են սարքել, խմելը, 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 ես դուք նրա դավաճան լինել եք։ Եթե ես իրան ճուզեմ, նա ձեր խմելը այս պայմաններում դուք պատկերացնու՞մ եք, նրանք հանկարծ ջղայնանան, երեխաներն ինչ են անել։ Իմ երեխաները, բայց նախ այդ խոսքը, որ դե ընդամենը դանակարել եմ, դե հա ում հետ չի պատահում, հիմա ես էլ ենթադրենք անհամաձայնություն եղավ, մեկի դանակարեցի, դե հիմա։ Հիմա ասենք, երբ որ իրան հետ եմ գնացել, սարսափելի հրեշ էր, թմրամոլ էր, բա ուրեր հետ գնում հետ ապրելու։ Այսինքն տրամաբանությունը որն է, ու հայտաքրքիր զուգադիպությամբ կանայք հիշում են, որ ամուսինը հրեշ էր, երբ որ սիրեկան են ունենում։ Քանի դեռ չկա նոր այդ իրենց աերոդրոմը, որ գնան մի հատ էլ ընդեղ սկսեն նվնվալ, նորմալ է, ապրում ենք, դե ոչինչ, ես իրան դանակով խփեցի ինքը տակջուր, տակջուր եւ այլն։ Ունենում են երեխաներ, ապրում են։ Բայց հաջորդականությունը տարբեր է։ Կինն ասաց, որ ինձ Երման ջրով վառեց ձեռքերս։ Ես դրանից հետո հետո հետ գնաց, այսինքն այն տղամարդով իրեն ենթադրաբար վառում է Երմանջրով, հետ գնաց նորից հետ ապրելու։ Վառած ձեռքերով դանակով չես կարող խփել։ Ախր բացի դա, ախր Երևույթին հերթականությունը Տիկին Լյաննան էլ։ Տեսեք Տիկին Մեհրաբյան, այստեղ երբ որ մենք լսում ենք, ունենալ կգար մի հատ տաղավար, դեմ դիմաս կասեր սենց է, ես Փառք ասու, սա հարևաններից կարա։ Տեսեք, ձեր կինը խոսեց ինքնապաշտպանության մասին։ Ես կարծում եմ ձեր կինը շատ լավ ինչոր իրավական աջակցություն է ստացել եւ խոսել է իր հարվածը, որը ընդունել է, իմ կարծիքով այ երբ չունեցել չընդունելու, ուղղակի ձևավորվել է արդարացման այդ ճանապարհ, որ ինքը ինքնապաշտպանվել է։ Ես ուզում եմ այս ու իմ համար անկեղծ ասած զարմանալի է, միգուցե կա քրեական գործ հարուցված։ Քրեական գործ կա, ուղղակի կներենք, ես չհասրե թուղթը բերել, ասեց 3 օրից ես որ ես գնացել եմ իրա մոտ բողոքել եմ, ասեց 3 օրից արի, ուղղակի այսօր էր։ Այսինքն քրեական գործը կա, ստացվում է մենք գործ ունենք մի այնպիսի երևույթի հետ, որովհետև ըստ էության քաղաքացին ինքնախոստովանական բացատրություն տվեց, հայտարարություն արեց, դա իհարկե թաքցնելով պաշտպանության միջոցի տակ, բայց այնուհանդերձ ցանկացած պարագայում դա համարվում է քրեայի իրավական հանցանք, եւ այդ դանակը կարող էր եւ շատ փոքր վնասեր եւ կարող էր կյանքի հետ անհամատեղելի լինել անկախ դրանից։ Դա փորձակնություն է ապացուցում, ինքը գտնվել է այդ վիճակում, թե ոչ, ոչ թե քաղաքացին իր ցուսմունքով պետք է ասի եւ իրավապահ մարմինները դրան պետք է ուղարկի հավատան, ասեն գիտեք ինչ կա արժանահավատը։ Բայց էլի տղամարդիկ, հա, փորձագետներ, մինչև դանակահարությունը, եթե տղամարդը կասկածում է իր կնոջ բարոյական վարքի վրա,
ուստի հերախոսը քաշեր, որ տեսներ թե Պետրոսն է գրել, թե Կիրակոսը։ Ամեն գորալուց ոստիկանների բան չէ, ոստիկանների։ Հետևել եւ գտնել պատճառները շատ բարդ խնդիր չէ։ Մանուկյան, ամեն մարդ մի ձեր է դրսեւորում։ Եվ դրանից հետո շարունակել ապրել, ապրել, մինչև հասներ դանակահարության կամ ձերք վառել կամ գլուխը ճարպել։ Միգուցե այդ իրավիճակում մենք մտածեինք, որ լինեինք ավելի ճիշտ ճանապարհ ընտրեինք, ինչպես որ դուք եք, օրինակ, վարկած առաջ քաշում։ Դա վարկա չի, պարոն Դավթյան։ Եթե ասած որ տատիկը հենց սկզբից ասել է, որ բաժանվի, եւ որ իրականում եթե ձեզ թվում է այս ամենը ավարտն է, սա դեռ սկիզբն էլ չէ, սա նախապատմություններ այն ամենի, ինչ տեղի է ունենում այս ընտանիքում։ Մանրամասները, որոնք նույնիսկ մեզ են զարմացրել, դեռ արխիվում են։ Սեղմեք Join կոճակը, ծանոթացեք առաջարկված 4 փաթեթներին եւ ընտրեք ձեզ համար նախընտրելին, կամ պարզապես հայտնեք շնորհակալություն ալիքին սեղմելով Thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը եւ կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաեւ խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Սարդարյանների թրիլերի մեջտեղում հայտնվել է մեր ստեղծագործական թիմը հասկանալու համար, թե ինչ է տեղի ունեցել տարիների ընթացքում, որ ընտանիքում մեկը մյուսին դանակահարել է, դրան հաջորդել են վիրավորակները եւ այդպես շարունակ դավաճանություններն էլ զուգակցված։ Մենք Արմեն, զրուցել եք նաև ձեր զոքանչի հետ, Լիաննայի մայրիկն է իրավիճակը մեզ ներկացնել, թե ինչ է տեղի ունեցել, Անուշ Մարտիրոսյանն է եթերում։ Ինքը խմում, հարտեցող, ինքը, ես չգիտեմ, ես իր այդ ոնց խոսամ, ես ընդհանրապես իր այդ կապ չունեմ, չեմ էլ ուզում իմանում։ Միշտ էլ էտ ա եղի, իմ երեխի կյանքը, հա եկել ա, հա չենք թողել, հա նորից գնացել ա, սիրել ա, թող ընտանիքա չքանդվի, թող գնան միանան։ Էլ տեսավ էլ հնար չկա, ծեծե, ջարդե, երակներն է դանակով էր խպել իրան, իմ երեխի, մենք ձեն չանեցինք, ասենք թող չասեն, էլի ծնողները խառնվում են, դուս եկավ ու գնաց, էլ ոչ մեկը հետևից չգնաց, էլ կիսուր ունի յանի, իրանց ասելով, ոչ կիսուրը գնաց, ասենք ընտանիք էր, բոլորի տունն էլ ըննում ա խոսակցություն։ Դե համաձայն ո՞րն ա, ես չեմ ուզեցել, որ ինքը բաժանվի, ա իրանք։ Իրա աղջկան հղի վախտը հանես տնից դուրս հանես, կալինի նույնիս, ասեց ես տենց աղջիկ չունեմ, պահում քանսե իրա հետ։ Հենց առաջի երեխեն նոր էին ամուսնացել, կիսուրը զանգեցին, ասաց ես չեմ կարում երեխին փոխտուն եմ տանեմ հիվանդանոց, դու ասա երեխին խփել էր, երեխին արյան բան էր ստացել, վարակում լավ է, բերեց ստեղ տարել եմ, ստեղ մաքրել եմ, տվել երեխին, թողեց ջայն նվագնաց, դու ասա 11 տարի ծագված ընկել է, մի օր եկել ես մեզ ու աղջիկը պուտ, այն քանի անգամ ես տեսել իր ապացույցը, ամեն անգամ սենց էլ գերանտ է քորպից, բայց ես էլ երկու տղա ունեմ, լավ տղամարդը կնգան կքաշի քեվի տակ, ինքն արտասես բանով ասի, լսրան, իսկականի շոգային իրավիճակ է, ժողովան չունեք, ասեմ իմացեք, չէ, եւ նաեւ դրանից բացի ասեմ, որ գիտեք, մենք ինչ ենք անում այսօր, ինչ կարող են անել այստեղ նստած, Արմեն ջան, ինչ կարող ենք անել մենք, երբ որ ծնողը փոխանակ հանուն արդարության խոսելու խոսում է երեխայի շահը պաշտպանելու այդ բնազդով, ինչքան կարելի է այսպես անել, տեսեք, աղջիկը ասում է, որ դու ինքը դանակահարելա, մարդու կյանքին վտանգա փորձել սպառնալ,
կատարել է ոչ համաչափ գործողություն այդ արդյունքը հետևանքն է բայց Տիկին Անուշը որ ասում աղջիկս էս օրն էր ասում էին չխառնվենք այսինքն պետք է աղջիկա դիակը ստանար որ խառնվեր բայց երեխաները մեծամասամբ հոր մոտ են այսինքն Տիկինը տեղի ասում է սենց ավելի լավ է երեխաները ձեր մոտ չեն հիմա մեր մոտ չեն ես հիվանդանոցն պարակացեմ էլը այդ որը որ այդ ՀԿ-ի վարդանը մեր մոտի աշտարակի իր այդ կապի մեջ է հիմա այդ տունը ինքնաճարը Էշմիածին ինքնելա Էշմիածնեցի իր հետ էլ կապի մեջ են մի իրանք դա ՀԿ-ի վարդանն է դա ՀԿ-ի վարդանը մեր մոտի աշտարակի ՀԿ-ում աշխատում ինքը Էշմիածնեցի է ում հետ է կապի մեջ այս Լիաննայի հետ իմ կնոջ հետ ի՞նչ կապի մեջ կապի մեջ են իր այդ սիրայերը բան ունեն իր հետ տունն էլ ճարել անդե հրաշ ջան շատ լուրջ մեղադրանք եք ներկայացնում ես մեղ շատ լուրջ չէ ինչքան ժամանակ է երեխաները հիմա գտնվում են արդեն 6 ամիս է տեսեք որովհետև դատական որոշումը մենք որ նայել ենք իմ գործընկերոջ հետ մենք որ նայել ենք երբ որ դատանը բավարարել է միջնորդությունը ոչ վճռի կասնում որպեսի երեխաները գտնվեն ըստ էության մոր խնամքի տակ դատանը մասնակի է բավարարել եւ այն ինչ որ մենք լսեցինք չէ այդ դաժանությունները երեխայի հանդեպ այդ վերաբերմունքը ես կարծում դրանք դատանում առավելսն պետք է ներկայացվի բայց բաներ ասում եմ տիկին մահկասմա հարվածեց վարակ ստացավ թե ինչ է բաները ախրնեց անել ախր մասնակի դրանք մաքրեցինք այդ նույն արտահայտությունը հաջորդեց դատանը բավարարել կներեք Տիկին Մարմարյան։ Ես ուզում եմ այստեղ ավարտին հասնեմ, որովհետև դատանը ինքը մասնակի բավարարելով միջնորդությունը որոշել է, որ այնուհանդերձ ժամանակավոր միջև վերջնական դատական ակտի կայացումը երեխաները հիմնականում պետք է մնան հոր մոտ 2 շաբթից ուրբաթ օրերը։ Վերջին անգամ երբ էի տեսել ձեր երեխաներին։ Համարա 6 ամիս կլի հիվանդանում։ Այս դուք փորձել եք, չէ՞, մի րոպե հարգելիներս, եթե դուք դիմում գրեիք կամ այդ նույն Հարկադիր կատարողը չէր կարող հովանավորել։ Ես վիճակով գնացել եմ Հարկադիր, ինձ Հարկադիրից բրդեց գցեց փիլականներից, ես դաժե այդ տիպ դետալի բողոքի ուղակի։ Ով այդ ԴՀԿ-ի վարդանը, ասի թուղթը դու ինքը բերելա մեր հայաթը թուղթը, բայց ստորագրա 5 օր կոմոդ դի մնան Լիաննան էլ իր այդ երկուսով։ Այդ կասկածները որտեղից են ձեր։ Ինչով են հիմնավորվում։ Կասկած եկելա մեր հայաթ։ Ահա։ Այդ Լիաննա է, ասի դու ստե մեր հայաց չկաս, որովհետև ես կուպաճերով խայտարակ եմ էլ, սա աշտարակը։ Բայց դու ես կարով եկալա, որ ինձ խփի, ես Վարդանը բա Լիաննա նստի այմ ավտոնն է, ես հեսա կխոսամ։ Եկելա մեր առաջի հարկը նստելա, ասի տես բան չկա, ես իմ երեխին պահել եմ, ես էլ դի պահեմ, ասի։ Իրեքին ես 150 եմ ճանաչի, այդ իրեքն էլ ոչ ոք չէին եթե իրա մոտը։ Այս պատմության մեջ եւս մեկ մասնակից կա, խոսքը վերաբերում է Արմենի մորը, Տիկին Մարգարիտա Սարդարյանին, նրա մասին արդեն ակնարկ լսեցինք։ Եկեք նրան էլ հիմա հրավիրենք թաղավար։ Բարի երեկո։ Համեցեք, խնդրեմ։ Ինչ իրավիճակ էր ձեր տանը։ Տպավորություն էր, որ իրականում այնտեղ մի կինոնկար էր, բոլորն իրար հարվածում էին, խմած, հարբած։ Ինքը ավելի շատ է իր մարդուն ծեծել, քան թե իր մարդը իրան։ Այդու հանդեպ չեք շխտում, որ երկու կողմից է վեր ավելի շատ, ավելի շատը որն է հաշվում է։ Տիկին, որպես մայր ուզում եմ առաջինը խոսեք ձեր տղայի համար։ Հա, ես լսում եմ։ Ես ուզում եմ առաջինը ձեր տղայի մասին խոսեք։ Ինչից էին կռիվները սկսվում։ Եկեք այդտեղ այդտեղից հասկանանք։ Որովհետև համ լեզվանի էր, համ փնթի էր։ Մի բան, որ իրար ընդհանրապես չէին հասկանում։ Ես էլ մեջ էին գնում, ինձ էլ ինձ այդ տվյալ Տիկին Լիաննան էր, այնքան է ինձ ծեծել, այդ որ ասում է մորը ինքն է ինձ ծեծել, իմ տղան չի ինձ ծեծել, իր պատճառով միշտ Լիաննան ինձ ծեծում է։ Իսկ եղել է այդ դեպքերը, որ իսկ եղել է այդ իրավիճակը, որ այնքան է լարված եղել, որ ձեր տղան էլ է ձեր վրա ձերք բարձրացրել, ձեզ անպատվել։ Դե անպատվել է, որ մի խառնվի, որովհետև ինքը շատ անվայել բաներ էր անում։ Ինչ էր անում։ Որն է ձեր պատկերացման պանվայելությունը։ Ինքը որ աշխատում է, դե ես էի պահում երեխեքին։ Ահա։ Այդ իմ եղբոր աղջիկների հետ էր դաշտ էին գնում, ասենք, խնձոր հավաքելու կամ դաշտի գործ էլի։ Ահա։ Այդ տունը ու մի ով որ մեր տունը։ Հիմա որ մեզ այդ տնից հանել են։ Քերու ընտանիքն է, ձեր եղբոր ընտանիքը։ Երկու քերու աղջիկը կա ամուսնացել են, գնացել երկու անգամ հետ են եկել։ Այս մի ֆուրի շոֆերը հետա, այն մի շոֆերը հետա, սենց հա, նենց հա, ես ձեն չէի հանում։ Արմենը ոչ ղայնանը մեր, այտենց վեճեր բռնկվում։
իրար չէին հասկանում։ Ես կներեք, այսինքն առաջին դավաճանության ինֆորմացիան ստացել եք ձեր հարազատներից, իսկ ավելի կոնկրետ ձեր եղբոր աղջիկներից։ Աղջիկներն էին գալի ասում, որ իր անունդեղ նորմալ չի պահում։ Իսկ ի՞նչ ի պատասխան արեցիք դուք։ Ես չի ասել Հրաշ ջան այդ վաղ։ Ինչի՞ չեք ասել։ Չի ասել, որ ասածը բաբշե վաղ։ Ինքը այդ ժամանակ ստեղ չէ Ռուսաստան էր։ Արտագնա աշխատանքի գնացել։ Բայց ինչ կապ ունի ձեր հարսը դավաճանում էր ձեր որդուն, ճիշտ է։ Դե ես երեխեքի պատճառով ես իրան ոչ մի բան չեմ ասել։ Իսկ Լիաննային ասել եք, փորձել եք դրա։ Ձեր երեխան, չէ՞ Արմենը։ Ձեր Արմենի երեխաների համար եք լրել ձեր երեխային այս օրը կծել։ Ասում էր, որ ասենք, եթե աշխատանքից դաշտից շուտ էր գալի, հետո էլ ասում էր բանա։ Ես էլի ներքև գործ ունեմ։ Այդամ գամ հակնում էր, փոխվում էր, մազեր եթում էր, նորից ձևափոխում էր։ 15,000 իրայախիկը սոված մնին հրաժանդամը, 15,000 տարի մազերը, 15,000 եղումները։ Ուշ էր գալի, օր աղել գիշերվա երկուսին, երկուս անց կես եկելա, խմած, մազերը գզգզված, ասում էի, այ բալա, դու այդ ժամին որ դու ես գալի, դու գործից եկել ես ու թողել ես դուրս ես գնացել, բայց այս երեխեքը իրեք-իրեք թողում էր ին վզին ու թողում գնում էր։ Դժվար դաշտի աշխատանքը, գիշերը երկուսին ավարտվի և դաշտում աշխատելու համար սաներված կանեն, երկու անգամա դաշտ գնացել։ Ես եմ սաղարը, ինքը ոչ մի բան չի։ Եթե ըստ ձեզ ենթադրենք դավաճանում էր ձեզ, այդքան խելք չուներ, որ մազերը հետ սաներ էր նոր գարտուն, այսինքն մի քիչ գիտեք, եթե գինովցած ա եղել, հնարավոր է։ Ես որստեղ չեմ էլ ենք այդ վաղ տարի արդեն ազատ իրան զգացել։ Ու ես իրան որեկա բան չեմ ասել։ Որ ձեր լռությունը, ձեր թողտվությունը, փչացած սերմը ցույլ է տվել, որ ծիլտա, արմատ տա։ Իսկ որ կներեք, ասիք ստեղ չեք որտեղ էի։ Ես Ռաստով եմ էլ, է։ Ինձ դե դոկումենտային հարցով բռնել էին, չէի կան ֆուտբոլի չեմպիոնատի վաղը։ Չէի կարամ, գայի միջև դակումենտներս չլի։ Տիկին ջան, բայց մեկ խոսեցիք հետը, երկուս, երեք, բալիկ ջան, աղջիկ ջան, ինչ ասում էի, խոսում էի։ Լավ, եւ վերջը, դու տեսում ես, կներեք էլ, ասում ես, սոված եմ թողում քեզ, որ ոչ։ Բանից չի դերեմ ամայեմ, ոչ։ Այսինքն ընդունում էր, որ ման է գալի։ Այսինքն ինքը, եթե այդքան երես ունենաս տեսանյութում, որ ձեզ պահելա ֆինանսը, ոնց որ առաջ գալու, բայց ձեզ շատ են գելի խնդրում։ Սոված չեմ, սովից չեմ։ Ճիշտ եմ հասկանում, չէ՞, ձեզ Լուսինե Հովանիսյանն է եղել ասողներից մեկը, որ ձեր հարսը սկսել է օտար տղամարդկանց հետ։ Իրար հետ դրաժ ջան, այս են։ Իրար հետ շատ մոտ են, շատ հարազատ են, մենք ենք։ Հիմա եկեք լսենք նրան, մենք որին փորձել ենք լսել հասկանալու համար իրավիճակը եւ չափաբաժին է ամեն մեկի այս պատմության մեջ։ Լուսինե Հովանիսյանը, Տիկին Մարգարիտայի եղբոր աղջիկը, ով առաջինն էր պատմել իրավիճակի մասին հորաքրոջը։ Իրանք այդ տունը իրան ծերեսից վաճառվել է, իրանց պարտքերի երեսից, իրա մամայի տանկաշանոց այդ կոլեկտիվը որ կա, իրանց պարտքերի երեսից այդի վաճառվել է։ Այդ տունը հիմա գնել եմ ես, ու չեմ ցանկանում ինքը ապրի իմ սեփականության մեջ, որ նորմալ մարդը ներկթող այ։ Լիանայի Արմենի հարաբերությունները, այնվաղ Լիանայի հետ որ ամուսնացել էր, շատ լավ էր։ Սոնայինք տարան իրանց տուն, բերին, խմցնում էր մարդուն, ուղարկում էր կռիվ, ծեծում, ջարդում էին 10 տարի, տենց ծեծել ջարդվելով, այդ աղջիկը դիմացավ, վերջում հավքեց իր երեխեքին գնաց։ Ես միշտ հիմա Լիանայի հետ կապի մեջ եմ, ոնցով կարամ կօգնեմ, օգնում եմ իրան։ Երեխային հանես ծախեց, միադել Լիաննան, դրա համար իր այդ այսինքն։ ԽՄՄ-ը իրականգան տանում տալի ուրիշներին, որ օգտագործեին։ Լիաննան անբարոյական չի, իրանք են անբարոյականը, ինքը տղամարդ չի, ինքը մարդ չի եղել, ոչ հերա եղել, ոչ տղա, ոչ էլ մարդ, որ ծեծը մեր բալկոնից որ գցեր։ Լսրանը ընդունեց նաև, որ իսկապես եղել է այն վարկը, որը քիչ առաջ ներկայացես, որ իր կինը տղամարդկանց հետ եղել է, ընդ որում դրանում մեղադրեց ամուսնուն, այսինքն դա մի այլ ուրիշ հանգամանք է, այն չկա շահը որն է, որ ձեզ ձեր դեմ սուտ խոսի զրպարտի։ Կարելի է նյութական շահ համարել այստեղ, որտեղ տունն է գնել։ Նորբուք ենք եկել, այդ փողը չենք մուծել, չենք կարող մենք մուծել։ Մեր համար չենք էլի վերցնում։ Հարևանի տղեն, հարևանի հարսն ասեմ, այդ հանգ եկել ենք, մենք ամեն ամիս կմուծենք։ Ես այս նույն խոսացողը, ինքը մեկ էլ մաման, գնացել ենք, եկել ենք, մենք հնարավորություն չունենք, այս անցած տարի օգոստոսին, չէ՞, սուրագատ մայրեր էլ, երկու հատ զույգ երեխա, տարավ ծախեց,
Այդ փողը ով էր սուրոգատ մայր։ Այս Լուսոն, Լուսինն է, Հովանեսը։ Բայց եթե սուրոգատ մայրը երեխա ունեցելա, տվելա, դա չի ղավծախել։ Շեղվենք Լուսինեից, դատվածությունները դա կարծում եմ չէ քերքի։ Չէ մերքում, ես ինչ-որ եմ։ Մի վարքյան եկեք հերթականությամբ հասկանանք։ Դուք Լուսինեին էիք մեղադրում երեխաներ ծախելու մեջ։ Երկու հատ երեխա ծախե։ Եթե սուրոգատ մայր է, ապա դա օրինական գործարք է, նա կրում է ուրիշի երեխային եւ այդ ուրիշը պարզապես վճարում է իրեն։ Այդ համ խմում է, համ պիվ են, պապիրոսը բերնի, սաղվա։ Հիմա էլ մեզ ինձ կուտը տվին, որ ԴՀԿ-ն լրիվ էս հանելա, ոչ ոքս էլ էտե բան չունենք, մենք էլ չունենք, դուք էլ չունեք, մեզ խապեց տնից հանես, մենք քուչ են մնացինք իրան ուրիշ։ Այսինքն պարոն Մուրադյանի մասին, պարոն Ուրիջանյան, մենք լսեցինք նաեւ Լիաննայից, ով անդրադարձավ 6 անգամ։ 6? Չեմ, 6 անգամ։ Ինչի համար։ Մստել են մնացածներ ստորագրությամբ այն վաղ անչափահաս վաղտը։ Ինչի համար եք դա։ Մեկը գողության, մեկը կռվի համար։ Եկեք տեսնենք, թե ձեր նախկին կինը 3 երեխայի մայրը ինչպես էր ներկայացնում դա մեր նկարանող խմբին։ Ինքը 9 տարի նստել է, 5 տարի, 5 հոդվածություն ա եղել, մարվել ա, վերջի մի 3 տարի առաջ, 4 տարի առաջ էլ գողություն, Սայոսկի բանով ուղարկել էին ռոզիսկով, իրան բերեցին ամունիստիայով, իմ երեխեքի թղթով այնքա ազատվել, որ 3 հատ անչափահաս երեխանուսյա։ Իմա մի ամսական էր երեխեն հիվանդանոցը պարկած էինք, Երևանյան լճի հիվանդանոցը, ինքը գնաց գողություն արեց, գնաց 9 ամիս Ռուսաստան նստավ, 2 ամիս է փախած մնավ, մինչև եկավ Հայաստան, ըստ ռոզիսկով արդեն բաներ ամունիստիայով ազատվեց։ Փախավ ստեղից Ռուսաստան, որ չբռնեն։ Իսկ ընդել բաներ, կաֆեում ինչ որ կռիվ բաներ արե, ընդեղ բռնեցին ու տենց ոնց որ արդեն կոմպյուտերայինք չէ տեսել են, որ ինքը ռոզիսկի տակ է, 9 ամիս նստա, մինչև վերեցին Հայաստան։ Քարի արտադրամասից մոտորներ էին գողացել, ինքը Սոնան, Կարենը, Սոնայի ախպերը դա անգամ, բայց մենակ Արմենի էլ Արմենի բարեկամ էր իրանց։ Մնացած անգամը գող սահկալներն ու շոյեր խանութներ դե գողանում է, ո՞վ է մեզ գողացնում։ Դու էլ ի՞նչ ասա։ Քչերած ասում։ Լիանան, Տիկին Լիանան իմ օրոք ասելով իրեն հաշիվ չի տալի, որ գողության ժամանակ ինքը տեղյակ է եղել, նաև շատ հաճախ երևի աչք է փակել կամ ամեն դեպքում չի ասել խրախուսել, բայց ես կարել եմ կներեք, դրա համար ոստիկանները տեղյակ են եղել, ես դրա համար իմ տուժը քաշել եմ վերջինը 12 տարի առաջ։ Արմեն, հարց կա, ինչ արել ես դու դրա համար, քո պատասխանը տվել ես, բայց ինչ ես կարծում, դուք իրար արժանի չեք։ Չէ, ես կյանքում։ Բայց դու ոնց որ խնձորը կիսած, Արմեն։ Էն որ ես տպավորություն, որ հայլի մեջ մի կողմը լինի Լիաննան, մի կողմը լինի Արմենը։ Սարսափելի նման է, հիմա նա աղջիկական բաներ է անում, դու տղայական բաներ ես անում, ի՞նչ է տարբերությունը։ Ներեք, ես կյանքում տես բան չեմ անի, ես իմ երեխեքին, ես քարի գնով էլ լինի, իմ երեխեքի ես որտե ես մնացի, ես իմի պիտի բուժվեմ, Այդ նույն քարի գնի մասն եք խոսում, որտեղ է արտադրամասի շարժիչները գողացել եք։ Ուզում եմ ասեմ, ես բուժվեմ, բրցնեմ, ես իմ երեխեքին, ես իմ գլխի վրա եմ պայեմ, ու ես եմ պայեմ, հենց եմ այդ երեխեքին պայեմ, ու հելելա հարևանները, տեսել եմ, որ որոշվեք, որ մեկը տե պահեր հիմա։ Բայց տեսեք, ես աշխատել եմ մեր մայրիկ ջան, հա, բայց դուք ձեր տղային որ պահել եք, հիմա արդյունքը տեսնում ենք, լիարժեք չի, ընդունում եք ձեր դաստիարակությունը, ձեր տվածը։ Բժիշկ Մանուկյանի հարցը առաջին դաթարից մնաց օթի մեջ։ Երբ ասես ձեր տղայից խոսեք, դուք մինչևերջ Լիաննայի թերություններն ասեցիք։ Արմենը ինչպիսի թերություն ունի, որ այսքան դժբախտ է։ Եվ ինչի ոչ ոք չի օգնել ձեր ընտանիքում այդ թերությունները շփելու։ Որովհետև մինչև Լիաննան եղել, մինչև Լիաննան դուք Լուսինեի հորաքույրն եք եղել, դուք Լուսինեի եղբայրն եք եղել։ Ո՞րն է խնդիրը։ Բայց Լուսինեինը ոչ մեկ չէր խնդրում իր նկարագրմամբ գող, հարբեցող, թմրամոլ եւ այլնից 3 երեխա ունենալ, այսինքն ենթեսկինը ինչ անի։ Ներողություն։ Եկեք այդ ընտանիքից եւս մեկ մասնակցի լսենք, որովհետեւ Լուսինեի մայրը մեզ հետ եւս զրուցել է, ձեր եղբոր կնոջ մասին եմ ասում։ Տեսեք, թե նա ինչ որոշեց հասցնել մեր ստեղծագործական թիմի ականջներին։ Արմենը ստեղ է մնացել, ինչպես ես վերջերս։ Բայց որ այդ վիճակովա արդեն տան անդամին մի ստիս բանի համար գտնում է վեճասարքը, որ իրան կպնե խփեն, ինքը այդ տվյալ մարդը է տան ստի։ Ինչի՞ համար։ Արմենը սա կյանքն է նստել, որը գողության համար, որը ուրիշ բաների համար, ես ինչ իմանամ, որը բանակ չգնալու համար։ Արմենի կինը ստե չէ, Արմենի կինը իր վեշերը հավաքել է, իր երեխեքին առել է, գնացել է Իջմիածին։ Իր ոչ
նորմալ պատվի համար։ Ուզում եմ խնդրեմ, կայս դեռ ցած ու ճարտարանում անում եք ցն փողոց կլինեն մեկ երկրի մեկանավիրա երեխին իր երեխա ու տղա։ Մեկանավիրա երեխի կրում։ Արմենիկինը շատ շնորհքով, շատ լավ աղջիկ էր։ Ուղղակի արմենի ոչ նորմալ պատվի համար սենց եղավ։ Ինչ ասում ես ուտա ասում, որովհետև այդ մեր վախտը արմենիկին ասմին ամենավերջը ամբարոյական, հիմա դարավ արմենիկինը շարժանը մեկ դարան գլադ, էլի քո համալոր պահը մեզ տարանում գրված է, որ եթե քի նշանանում է մեղավորը տղամարդին, իր աղջիկները, ես գիտեմ ուղղակի ինչ ես ասում, այսինքն հիմա դեզանից հետաքրքրվում ոնց եղավ ձեր բազմաթիվ դատվածությունները Ռուսաստանում լինելը, ձեր ամուսնական կյանքից քանի տարին եք նորմալ այդ կնոջ հետ ապրել։ Ես որ չեք դրանով ձեր բացակայությամ, ձեր վերաբերմունքով դրդեշնուկյան եք, որ իր մարդը գնաց։ Գիտեք, կնոջը զոհականացնել է, այսօր դուք ֆենոմենալ իր ամուսինը ձեր նույն եղբայրը չի, բարոյականությունը կարելի է բարձել տղամարդուն։ Դա ինչու է այդքան լարված արաբեր։ Տեսեք, մենք բոլորս խոսում ենք առանց մեկս մյուսին լսելու, խնդրեմ։ Շատ իհարկե ես ուրախ եմ, որ մեր իրավական մարմինները չեն առաջնորդում ավետարանով եւ ավելի լուրջ են քննում իրողությունները եւ փաստերը, բայց միևնույն է, անգամ նո համենայնիվս չեմ կարծում, ինչ որ մեկը չկիսի իմ կարծիքը, որ կապ չունի, եթե մեկը սխալ վարվել, չի կարա մյուսի սխալ վարվելը արդարացնի իր սխալը, հակառակը։ Ես չեմ հիշում, որ ավետարանը արդարացնի շնացող կնոջը, ինչևից է, բայց համակ ես կարծում եմ, որ այդպես ռադիկալ ասել, որ հիմա այսինքն մեզ նայող կանայք որոշ մասը իհարկե ինչո՞ս կարող են մտածել, որ ամուսինս է մեղավոր, որ ես անբարոյական եմ ու արդարացնեմ դա։ Չէ, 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 ինչ եք ասում, Ժողովուրդ ջան, տիկին Մանուկյան, դուք հիմա որ այդպես կնոջը, տեսեք, կնոջ մասին այսպես ուզում եք պաշտպանասին եք, հասկանում եմ, կանացի բնազդ է ձեր մոտ, բայց դուք տեսում եք, որ ասմեին բանա 10 րոպե արմենի մասին վատն է խոսում, բայց երեխաներին 5 օրը շաբաթվա տալիս են արմենին, չեն տալի մեզ, մեզ դատարանն ավորում է, այո, դատանի վճռով նկատի ունի բարոյական կին, որպես լավ վատագույնի մեջ են, վատի եւ վատագույնի մեջ ենք մենք, բայց ինչպես է ստացվում, որ վատի վատագույնի մեջ ընտրելիս ընտրել են վատին, ինչպես դուք եք ասում արմենին, որովհետև վատագույնը ոնց հասկանում եմ ձեր պատկերացմամբ եղել է հենց Լիաննան, ու արդյունքում վատագույնի մոտ են երեխաները, այլ ոչ թե վատի, սրան եւ ոչ միայն սրան մենք դեռ կանրադառնանք դաթարից հետո։ Սեղմեք join կոճակը, ծանոթացեք առաջարկված 4 փաթեթներին եւ ընտրեք ձեզ համար նախընտրելին, կամ պարզապես հայտնեք շնորհակալություն ալիքին սեղմելով thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Elevated Living Realty անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը դուք կբացեք երազանքի ձեր տան դուռը։ Elevated Living Realty Վերջին մի քանի տասնյակ րոպեները մենք փորձում ենք հասկանալ այս թրիլերում ով ում բարեկամն է, ով է սկսել, ով շարունակել, բայց մինչև այս պահը մի բան հստակ է՝ բոլորը բոլորին արժեն։ Վերադառնալով տաղավար, ես առաջարկում եմ եւս մեկ անգամ լսել Լիաննային, այս անգամ այս հատվածում ավելի ճիշտ մենք խոսեցինք Լիաննայի հետ երեխաների վերաբերյալ։ Ես կյանքում իրան երեխա դավերա չեմ անի, ինքը թող մի հատ իր անցյալը վերգրի, նոր մարդկանց մեղադրանքներ անի։ Ես իմ երեխեքինս դատարանով, իմ երեխեքի իմ մոտ են եղել, ու ես ոչ մի խնդիր չեմ էլ տեսնում։ Ես չեմ ուզում ընդհանրապես ինքը իմ երեխեքին մոտիկ գա, ինքը իմ երեխեքին շատ բարդ օրինակ է, երեխեքին ծեծելա, էդի սա խնամակալությունով բանը, սա արձանագրված է հոգեբանով երեխեքի, մինչև հայցադիմումը ես այդ երեխեքին ինքը տարեբերել եմ, երեխեքին հերթական տեսակության վախտից գնացել եմ իմ երեխեքին բերել եմ իմ մոտ, եկել եմ երեխեքը չեն ուզեցել այդան, որպես իր այդ անհանգստացնել անթատ զանգում էր, սենց կանեմ, նենց կանեմ երեխեքին, բայց ես էլ գնացել եմ խնամակալության կենտրոն,
ասեմ, որ իմ երեխեքը չեն ուզում գնան իր հոր մոտ։ Խնդրում եմ, ես հարցին լուծում տվեք, որ ոնց չլինի իմ դատական նիստերին այդ ին վրա անդրադառնա։ Հնամակալությունը կանչել է հոգեբան երեխեքին, իրանք են լսել, ես անգամ եմ երեխեքին ասել, որ պապան մեզ ավելով է ծեծ է, հոգեբանն էլ վարդանն է, հոգեբանը իր ԴՀԿ-ը վարդանն է, էլի զավորը դրսերն են թողել, տուն չի մտել երեխեն, մի խոսքով իմ երեխեն 9 տարեկանով ինձ թվում է Եթե քան ապացույցներ կան, եթե դա համարենք որպես փաստեր, առնվազն դատարանը չպետք է անգամ 1 օր թողել։ Նա այդպես չի մեկնաբանում, նա մեկնաբանում է, որ դատարանը տվել է, տվել է իսկ սկզբանը հոր մոտ, բայց մայրը հիմա ասում է տարել բերել է, բայց դատարանը տվեց 2-րդ տիկնոջը, մերժված վասով նախ չի բողոքարկվել, 2-րդը նոր միջնորդություն ձևափոխելու չի ներկայացվել, այսինքն ստեղ պարոն Արմեն, ճիշտ ասած դուք անընդհատ հարկադիր մարմնի բողոքում եք, դատարանը հրաժան տվել է, որ 5-րդ մեր մոտ պետք մնա, 2-րդ իր մոտ, իսկ ինքը որ ասում ես երեխեքը ես պահում եմ, այդ երեխեքը ինքը որ փախել ես իրաց այդ Բանգլադեշ մնում էին, ես 2 ամիս մանեկա միջև գտա իրան։ Երկինը ուրիշ բան էր ասում, նա ակնարկում էր, որ կա ենթադրաբար կատարման անհնարինություն, այսինքն նախ հարկադիր կատարողի մասով ձեր թրիլերի բացասական կերպարը դուք անընդհատ սարքում եք այդ հարկադիր կատարողին, բայց եկեք մի պահ հարկադիր կատարողը, նա ձեր կինը ակնարկում է, որ հարկադիր կատարողը չի կատարում դատարանի ձեր օգտին որոշումը, քանի որ երեխաները չեն ուզում, դա կատարման անհնարինություն է իր համար։ Խոսում ինքը տարավ երեխեքին, երախոխեց երեխեքի, որ գալիս են մեր մոտ, երախոխելը հոգեբանները կարծում են, քանի տարի կանը երեխան։ Մեծը 9 տարեկան։ Այս մարտի 23-ին էլ նոմա 9 տարեկան։ Երկու անգամ դպրոցից եկավ, Խարոն Հանես տարեկան։ 7 տարեկան, այն փոքրն էլ հունվարի 5-ին եղավ 5 տարեկան։ Հիմա մասնագետները աշխատել են եւ տվել են իրանց եզրակացություն։ Այսինքն կներեք, միշտ եկա ասում եմ քոնը, չի՞։ Որը որ քոննա, ասում եմ քո մոտ են։ Որ փախում են գնումներ այդ 6 ամսով, 5 ամսով, 3 ամսով։ Ասում եմ, որը որ քոննա քո մոտ է, որը որ քոննա են միշնակին է ստանում։ Տեսեք, այս պատմությունը, քանի որ տարբեր տեղանքներում է եղել շարունակություն, որպես մեկից տեղափոխվելով մյուսը, մենք փորձել ենք հասկանալ աշտարակի համայնքապետանի խնամակալության եւ հոգաբարձության խորհրդի նախագահ Զորիկ Ամիրյանի հետ հարցերը։ Լսենք դրան։ Կա արդեն իր տեղեկատվություն, անցած տարի մենք լսել ենք իրենց ընտանիքի կարգավիճակը, ինքը այդ ընթացքում վթարի էր ենթարկվել հիվանդանոց մեր պարկած, Արմենի կինը երեխաները հետ հեռացել էր տանից, հետո մենք դատարանի գրավոր պահանջով ներկայացրեցինք խնամակալության հոգաբարձության անձնաժողովի եզրակացությունը, հետազոտական ակտ եզրակացությունը Արմենի մասով, իսկ Արենի մասով մինչ օրս որևիցե ահազանգ կամ բան չի եղել, նախկինում որ աշխատել եմ ոստիկանության համակարգում, առնչվել եմ այդ ընտանիքի հետ, իհարկե շատ ծայրահեղ բաներով ընտանիքը կոմպլեքսավորված, կնոջը այդքան մոտիկից չգիտեմ, բայց Արմենի շատ լավ գիտեմ, նախկինում մի քանի անգամ դատված ա եղել գողությունների համար, գիտեմ Արմենի մասին, բայց կնոջ մասին չեմ կարող ասել, կնոջը ուղղակի լսել ենք այդ խնամակալության հոգաբարձության նիստի ժամանակ, կամ պատճառաբանություններն ենք լսել, այդ դրա հիման վրա տվել ենք հետազոտական ակտ եզրակացություն։ Իրենք միշտ խնդիրներ են ստեղծել ոստիկանությանը, անդադ կռիվներ, վեճեր ընտանեկան, ինքը միջնի նկատմամբ բան ունի, հակում ունի եւ դա էլ բարբերաբար բերում է ընտանեկան վեճերի, ամուսինների մեջ, մոր հետ։ Տեսեք, այստեղ ես մի լուրջ իրավական խնդիր տեսա, խնամակալության եւ հոգաբարձության մարմնում մասնակցող անձը անմիջապես նաև տեղեկացել է ոստիկան որպես ժամանակատվացում այդ անձի ընտանիքի մասին եւ բացասական վերաբերմունք է դրսեւորվել տվյալ քաղաքացու նկատմամբ։ Այստեղ կա խտրական առնվազն վերաբերմունք եւ ինձ համար զարմանալի որ եզրակացությունը միջեզմա չներկայացրեց ինչի մասին է։ Մաժոր է, որովհետեւ տեսեք, բաստացիորեն դատական ակտով ուրիշ վճիր է կայացվում, այսինքն օգուտ Արմենի։ Եկեք ձեզ լուսավորեմ, վճիռի մասին խոսքը չի, դատանը միջանկյալ որոշում է կասել, դեռևս գործը շարունակվում է։ Միջանկյալ որոշումը միջև եզրակացությունը փոխշուտ է։ Միջանկյալ որոշումը օգուտ Արմենի է, բայց տեսեք, իմ կարծիքով սա այն դեպքերից է, որ դուք ասում եք բան կա, հա, տրամադրվածություն այս կամ այն կողմի հանդեպ։ Բացարձակ չեմ տեսնում, որովհետև իրոք այստեղ կարծես թե բոլորը աշխատում են եւ փորձում են արդարությունը գտնեն։ Եվ այս ամբողջ անարդարությունը զույքերի մեջ է։ Եթե նկատեցիք, այսօրվա մեր թողարկման բոլոր զանգերի
տարբեր մարդկանց հետ շփման արդյունքում մենք լսում էինք եւս մեկ անուն, որը իբրև թե օրինակ Արմենին դրդել է հարբեցողության, հիշում եք, Սոնա անունն էինք անընդհատ լսում։ Խոսքը վերաբերում է Արմենի եղբոր տիկնոջը, ում իրական անունը Սոֆիա է, Սոֆիա Նազարյան, ով եւս մեր տաղավարում է այսօր։ Եկեք դիմավորենք նրան։ Բարի երեկո, համեցեք։ Սոֆիա, ինչպիսին էր ձեր հարաբերությունները Լիաննայի հետ։ Շատ լավ։ Մինչ իրա այդ քայլերը։ Որ քայլերը։ Որը որ դեկորս այդ ինքը այդ բանի մեջ ընկավ, կոնֆլիկտների մեջ, հետո սկսեց դավաճանել իրան, երեխաներին վերցրեց։ Դուք էլ գիտեիք դավաճանությունների մասին։ Մենք հետո վերջում իմացանք, երբ որ բանը տեքրս Ռուսաստան էր, գիսուրս գիտեր։ Մեզ չեք տեսել, էլի լսելու մակարդակի վրա։ Այսինքն տեսնել չենք ասում, հենց սեռական հարաբերություն ու տեսած լինեք, բայց այլ տղամարդկանց հետ այլ տղամարդկանց հետ, այո, ինքը հետո հասկաց կարող են առաջացնել։ Հետո ինքը գնում էր ժամերով չէր գալիս, երեխեքը թողում էր իմ վզին։ 5 հատ անչափած ես ունեմ երեխեք, 4 աղջիկ, մի տղա, 3 Եթե չեմ սխալվում, հիմա 6-րդին էլ սպասում եք։ Հա։ Հիմա Սոֆիա, բայց գուցե ենթադրենք վարկածեմ, ասում աղանդավոր էր դարը, թաքուն գնում էր հավատքի, այսինքն այդ սերիոզ բան է։ Պարոն Նուրի ջան, դավաճանությունը բերեք համար, ես ձեզ ասեմ, հա, հավատքի երեխաների թողնել գնան աղոթելու։ Գիշերվա ժամը 2-2-ն էր, ինքը խմած գալիս էր մեր տուն։ Ահա ինչ էր անում։ Ինչ էր գալիս։ Կներեք մեկը, ասեք, ես ձեզ պատասխանեմ։ Սենց շփոթվում եմ էլի, մի խնդիր ունեմ, զոբ ունեմ։ Ասեք, ինչ գալիս էր ձեր տուն գիշերվա ժամը։ Խմած հարբած ինքը գալիս էր, կիսուրս էլ գալիս էր իմ հետ կռի վերանում։ Ասում էր, խես, միջև այդ ժամը պահում քո տանը, ասում էր, որտեղ ես, ասում էր, թե քորը տանն եմ ելել, Սոնային տանն եմ ելել։ Այնինչ ձեր տանը չի եղել։ Մեր տունը չի եղել։ Բա ինչի էր գալիս ձեր տուն խմած վիճակում։ Գալիս էր արդեն ինքը ուրիշ տեղից։ Որ մտամնդեից է գալել, ուրիշ տեղից չի գալել։ Բայց քրոջ հետ էր խմում։ Տղամարդու դավաճանության հետ կապված։ Ինքը դավաճան, ինքը գնաց քանի ամիս, եղբայր։ Ուսի քույրերով հավաքվում խմում էին։ Դավաճանությունը։ Ինքը քույր չուներ այդ վաղտը, թե չուներ։ Ընկերուհին էր։ Ոնց չուներ։ Քույր չունի Լիաննան, ինչ ունի, իրանք մեկը էջ միածին է, մեկը բանա, որտեղ է մեկը։ Բայց Սոնա, ձեր մասին մինչև ձեր այստեղ հայտնվելը մենք անընդհատ լսեցինք մեղադրանքներ էր ձեր հասցեին, որ դուք եք Արմենին անընդհատ խմացրել։ Ես դա չի հասկանում։ Արմենին մենք որ ասեմ, սկի չենք էլ տեսել նորմալ, ինքը սաղվաղտ կամ բռնված ա եղել մի քանի ամիս դատվեց Ռուսաստան։ Ահա։ Ռուսաստանի Դաշնությունում մեկ էլ այստեղ իր այդ չլնելու պատճառով։ Լավ, Լիաննայի շահը ո՞րն է, որ ներկայացնի, որ դու մեզ ոչ մեկից չեր սիրում։ Ինչի՞։ Չգիտեմ, այդ մարդը այդ մարդն էր, որ իսկ ինչի՞ է ներկայացնում, որ դուք եք հենց դրթել հարբեցողության տեղը։ Բայց ի՞նչ կարիք ունեմ ես մի հատ ասացավը տանեմ։ Իմ աղջիկը 15 տարեկան արդեն իմ Ռուսաստանից եկա, ասես։ Բայց չեմ յուսով իմ դուրը գալու են ծեցեն, ես 100 հատ նպատակ ունեմ։ Իմ նպատակը ո՞րն է, ես Արմենին խմացնեմ, որ ինքը գժվի։ Հասկացանք, մի բան եմ ձեզ ուզում հարցնեմ։ Այ տեսեք, դուք ասում եք ամեն դեպքում ինքը գալիս էր, խմած էր եւ այլն։ Չեմ ասում ամեն օր։ Լավ, ամեն օր չէ, թեկուզ ինչ-որ ժամանակ առ ժամանակ գալիս էր։ Ես ուզում եմ հասկանամ նաեւ այստեղ մենք ինչ որ հասկացանք։ Ես ներեցում լսեք, երի, այստեղ կարծես թե փաստ կար, որ նաեւ մայրիկին է պահել։ Ես ուզում հասկանամ նա ինչ էր աշխատում։ Մայրիկին ինքը չի պահել, ինքը ամեն դեպքում մայրիկը դա չհարարքեց, ընդունեց, որ ինչ-որ սնունդներ եղել է, նա օգտվել է։ Ուզում հասկանամ այդ գումարները իրեն որտեղից։ Ես այդ եմ ձեզ ուզում բացատրեմ ձեր ցավը տանը։ Այդ մենք չենք իմացել, ինքը բերեց ապօրենի, չգիտեմ, էդի ճիշտ է թե ինչա, այդ իրավունքները կա, ես չեմ հասկանում դրանից։ Ես իրավունքների մասին եք խոսում, լավ։ Անօրինական երեխա է բերում ծախում։ Ներեցուն ինձ հուշում են, որ մեր այսօրվա եթերային ժամանակը սահմանափակված է, այս րոպեին ես ցավոք սրտի հնարավորություն չունեմ շարունակելու հասկանալ իրավիճակը, բայց այս պատմության մանրամասները եւ նոր գույները մենք դեռ քննարկելու ենք վաղը երեկոյան։ Այսօր այսքանը, չմոռանաք մեզ միանալ նաև վաղը։